Պարոն Շարմազանով, այսօր 45 Արմին Աշոտյանի դատական նիստն է, ստացվեց այնպես, որ նույնիսկ մարդիկ դատապարտվեցին, բայց ազատ արձակվեցին, ինչու Արմեն Աշոտյանը առ այս պահը շարունակում է մնալ անազատության մեջ։ Հարցրեք Նիկոլ Փաշինյան, որովհետև իմ կարծիքով, իմ տպավորությամբ եւ ոչ միայն իմ, այս բոլոր գործերի հետևում կանգնած է Նիկոլի Քմահաճյուղը։ Նրա կապրիզներն են, նրա ցանկություններն են, ների վրեժխնդիր է լինում, վնահատանք է տեսնում, ինչ մարդ։ Բայց երբ Նիկոլ Փաշինյանը գալիս էր իշխանության, թիրախում Վլադիմիր Գասպարյանն էր, Լևոն Երանոսյանն էր, մյուս պաշտոնյաններն էին։ Դե կորեկտ է հիմա նախկին պաշտոնյաններին, ովքեր որ այսօր գտնվում են դատական պրոցեսների մեջ, այդ գործերը խառնեն Աշոտյանի գործերի հետ։ Ես բոլորին ազատություն եմ բացում, գլոբալ առումով համարում եմ, որ այս իշխանությունները իրականացնում են քաղաքական հետապնդումներ, մեկի վրա դա ազդում է, մեկի վրա չի ազդում, մեկին շանտաժով լրացնում են, մյուսը գովաբանում է, մյուսը գումարներ է տարբեր ֆոնդերին փոխանցում բարեգործական։ Աշոտյան Արմենն էլ իր սկզբունքներին հավատարին պայքարում է այս թերկահպատակ ռեժիմի դեմ։ Ամեն մեկ ինքնաձուլ ճանապարհ։ Բայց անգամ այսքանից հետո էլի հանրապետականին շարունակում են մեղադրանքներ հնչեցնել, թե հանրապետականին են տեսնում, հանրապետականին են ուտի մեղադրեն, բան պետք է մեղադրեն։ Եթե հանրապետականից խոսում են 6 տարի շարունակ, նշանակում հանրապետականն իրանից լուրջ ուժ է ներկայացնում։ Անշամարտությամբ այսօր կառավարության նիստի ժամանակ ԿԳՄՍ նախարարն ասաց, որ այսուհետ դպրոցում դասավանդվելու է Հայաստանի պատմությունը, եւ Նիկոլ Փաշինյանը այսպեսի ձևակերպում արեց, որ հայոց պատմությունը չգոյության պատմության մասին է։ Ինչ կասեք այս մասին, Փաստորին, սա այլևս իրականություն է։ Դա եթե Նիկոլ Փաշինյանը մնա իշխանության, Հայաստանն իր չգոյության վերածվել։ Չգոյության։ Ես նա հիմարությունները չեմ մեկնաբանում, ասել եմ նպատակը մեկն է, որպեսզի մեզ մեր արմատներից կտրի, որպեսզի հայոց պատմությունն ասելով մենք մեր երեխաներին դասավանդելու ենք արևմտյան Հայաստանի պատմություն, թուրքական լծի դեմ պայքարի պատմություն, իդեմ մեջդեականության պատմություն, Լեռնային Հայաստանի պատմություն։ Իսկ Նիկոլ Փաշինյանի, որ մնա ինքը Հայաստանի պատմությունը, կնույնացնի Նիկոլիզմի պատմության հետ և 18 թվականից կդասավանդի։ Հիմա լավագույն ժամանակները չի ապրում մեր ժողովուրդը, ոչ էլ մեր պետականությունը, բայց դա չի նշանակում, որ ինքը ճիշտ է, հենց սխալ։ Ինքը հավերժ սխալ է, իսկ բոլոր այն մարդիկ, ովքեր որ պայքարում են ազգային արժեքների համար, վերականգնման համար, ճիշտ։ Որքանով է այդ պայքարը արդյունավետ, պարոն Շարմազանով, մենք տեսանք, որ Բագրատ Սրբազանի շարժումը գոնե այս պահին ավելի պասիվ է, և այն արդյունքը, ինչ ակնկալվում էր, իմպիչմենտ և այլն տեղի չունեցավ։ Շարժման ղեկավարներից պետք է շարժման մարտավարությունից, ուղղակավարությունից հարցրեք, ես չեմ կարող դրանից խոսել, որտեղ ոչ ինֆորմացիա ունեմ, ոչ էլ լիազորություն։ Գլոբալ առումով ներքաղաքական խնդիրների մասին կարող եմ ասել, որ արդյունավետ կարող ենք համարել միայն այն ժամանակ, որ Աշոտյան եկավ։ Կապված պայքարի հետ, հա։ Հա, պայքարի հետ արդյունավետ կլինի, երբ որ արդյունքը տեսնենք, բայց դա չի նշանակում, որ երեխան մի օրում չի ծնվում, էլի 9 ամսում ծնվում։ Հիմա պայքարն էլ ով ասում, որ հայնիկի վերականգնման համար, հայնիկի ազատության համար պայքարը հովարային անջատումներով չի լինում և մի օրում չի լինում։ Համարավանդ ես այն կուսակցության ներկայացուցիչն եմ, որի հիմնադիր հայրերը անկախության համար պայքարել են 60-ականներից սկսած, ազգային միացյալ կուսակցության շարքերը, Ոսկե Աշոտ Նավասարդյանի, Ռազմիկ Ղարախանյանի, Անդրանիկ Մարգարյանի, Ռազմիկ Զորաբյանի մասին է։ Նրանք իմ կուսակցության հիմնադիր հայրերն են, որոնք դեռևս 60-ական թվականներ, երբ որ որևէ մեկը Հայաստանում կամ շատ քչերը իրատեսական կհամարեին երրագույն դրոշի ծածանումը, նրանք պայքարում էին։ Նիկոլիզմի նպատակներից մեկն է նաև, որպեսզի մենք հիասթափվենք, որպեսզի կոտրեն մարդկանց, փչացնեն մարդկանց, մեկին շանտաժով, մեկին կուտ տալով, մեկին փող տալով, մեկին 30 արծաթ տալով, մեկին վախեցնելով։ Տեղի ունեցավ քաղաքական ուժերի հանդիպումը Բագրատ Սրբազանի հետ, և պետք է ձևավորվեր քաղաքական խորհուրդ, քաղաքական խորհուրդը չձևավորվեց։ Մամիջյան հայտնա
Ամեն դեպքում մտավախություն չունեք, որ շարժումել նախորդների հրապարակային ներկայացրել եմ ամիսներ առաջ, շատ պարզ, այդ ժամանակ շատ մարդկանց համար կամ որոշ մարդկանց համար հասկանալի չէր, բայց հիմա կարծեմ շատերը հասկացան ես ինչ նկատի ունեմ։ Ես ամեն ինչ իմ կարծիքով ասեմ, իսկ շատ որևէ մեկը չի ուզում, որ այս իշխանությունները հեռանան, որովհետև երբ որ ես եւ իմ ընկերներ Արմին Աշոտյան եւ էլ իմ ընկերներ Կուսակցական պայքարում ենք 18 թվականին, Նիկոլիզմի կուրք է տածում Հայաստանը, 95%-ը Նիկոլի կողմն է, այն 5-6% էր, որ պայքարում էր, 5-6%-ից էր մի 5-10 հոգի էր, որ հրապարակային պայքարում էր, դրանցից մեկը ես եմ եղել առաջնագծում։ Հիմա Նիկոլ քրֆել է հեշտ, Նիկոլ հայհոյել է հեշտ, Նիկոլ քննադատել է հեշտ, ազգի կեսը այդ գործին է, բարև երեխեք ջան։ Բայց այդ նույն մարդկանցով հնարավոր լինելու է պայքարել, թե վերջում պարզվել է, որ այսպես ասած նախկին Նիկոլական չի լինում։ Չէ, ես առհասարակ քրիստոնեությունը մի բան ցույց տալիս, որ առհասարակ մարդկության էությունը հենց այդ փոփոխության մեջ է, չէ՞, եթե գլոբալ նայենք։ Այսինքն, հա, հին հույներն ասում են նույն գետը երկրորդ անգամ չես կարա մտնել, բայց քրիստոնեությունն էլ տալիս է, որ օրինակ Պողոս առաքյալը, որ քրիստոնեության նվիրյալն էր եւ սուրբը, մինչեւ այդ քրիստոնյաների ամենաուժեղ բռնության ենթարկողն էր, սավուրն էր դարձա Պողոս առաքյալը, ինչ իմանա։ Ես եթե ձևական չէ այդ փոփոխությունը, մարկային փիլիսոփայության փոփոխության մեջ է, բայց այդ փոփոխությունը պետք է լինի բովանդակային, ոչ թե ձևական։ Հիմա բովանդակային մեզ պետք է փոփոխություն բոլորիս, որ հասկանանք, որ մեր երկիրը կործանում է։ Բայց ես չեմ տեսնում գիտակցում հանրության մոտ, ակտիվ գիտակցում, հանրությունը պատրաստ չի երկարաժամկետ այդ պայքարել, իսկ բանի համար Հրանտ ջան, հայնիկի համար պայքարում պայքարը երկարաժամկետ պետք է լինի։ Պարոն Շարմազան, 24-7 ռեժիմով պայքարը մենակ միտինգ անելը չի, բայց դու պետք է հաստատական կանգնած լինես քո բանին, էլի քո գաղափարների։ Մենք տեսնում ենք, չէ՞, մարդ կարելի պայքարում այսօր դադարում է հոգնում, պետք է հոգնել։ Հենց դրան էի ուզում անդրադառնալ, արդյոք վիճակը այդքան էլ օրհասական չէ, որ մենք կարող ենք ժամանակը ձգել, օրինակ աշնանը ակտիվ գործընթացներ դերում։ Օրհասականից էլ անցա, բայց ի՞նչ անեմ, մարդիկ հավաքվել, այդ այլ ի՞նչ, ասիքեն ես այդ շարժման ղեկավար չեմ եղել, այդ շարժման մասնակից չեմ եղել, բայց շատ բազ բոլոր միտինգներին մասնակցել եմ, ակնհայտ է, չէ՞, մի բան, որ հանրության մեծ մասը ակտիվորեն չմասնակցեց անհնազանդության գործողությունների։ Գալ միտինգի լսելով Նիկոլի չի գնալ, երբ որ կոչ է արվում, որ առավոտյան սկսում ենք անհնազանդության միջոցառումներ, ինչքան մարդ է եկել։ Պարոն Շարմազան, մայիսի 9-ին ծով մարդ կար հրապարակում, մեկ ժամ ժամանակ էր տրվել, դրանից հետո ժողովրդին տուն ուղարկեցին կամ ասացին, որ անդիմությունը անվստահության գործընթաց կսկսի, չէի կեստորակությունը։ Այդ տարբերակ չկա, կա երկու տարբերակ, Նիկոլի հրաժարակը, որին ես չեմ հավատում, և իմպիչմենտով ճշմամ պրեսինգի մեծ պրեսինգի արդյունքում նոր վարչապետի ընտրություն։ Բայց դա պետք լինի հոս, բայց ոնց որ 18 թվականին են Փողոսների լիքը ժողովուրդը, պետք է այդպես լինի։ Հիմա բոլոր նրանք, ովքեր որ գտնում են, որ սրանք ազգային աղետ են, պետք է մի կողմ դնեն իրենց տարածայնությունները և համախմբվեն, թե չէ մի գիտեք, երբ որ ասենք սա 4 դասարանում բանա, հայոց դեզվից 4 է ստացել, մեկը մաթեմատիկայից թույլ է եղել, մեկը նախկինում սենս է եղել, մեկը սենս է, սաղին անում, որ դնենք, ով կմնա։ Ինչ ուզում ենք երկնքից սուրբ իշնի մեզ ղեկավարի, չի լինելու տենց։ Պարոն Շարմազան, եթե այս իշխանությունը մնա, ի վերջո ուր է տանելու Հայաստանը, որտեղ Ալեն Սիմոնյանն ասում է, պետք է Եվրամիության անդամակցության հարակվե անցկացվի, Նիկոլ Փաշինյանն ասում է, բայց Եվրամիությունը մեզով է սпасում եւ հարակվե չի լինելու։ Այս ինչ տարաձայնություններ են։ Տարաձայնությունը չի պայմանավորված խաղերա, որ ռուսների վրա թանկով ծախեն։ Թանկով ծախեն, ասեն, տեսեք, այստեղ Եվրամիությունն են գնում, բայց ես Նիկոլ Փաշինյանս Պարոն Պուտին ջան, ցույց չեմ տալի։ Դուք չեք տեսնում, որ հիմա կա հայ-ռուսական նոր սիրախաղ սկսվել։ Հակոբ Արշակյանի պատվիրակությունը մի տարի չէին գնում Ռուսաստան, հիմա գնացին Վոլոգդա։ Ռուբինյանի պատվիրակությունը Սանկտպետերբուրգա գնում։ Մինչև այդ էկոնոմիկայի նախարարի պատվիրակությունն էլ Ռուսաստանում էր։ Սիրախաղ սկսում։ Իրանք արհեստականորեն ուրճացնում են հակառուսականությունը, արհեստականորեն։ Արհեստականորեն նոր օրակարգ են մտցնում Եվրոպական միության անդամակցելու, հետո իրանք էլ ռուսների վրա թանկով ծախում։ Ռուսերին, բայց ռուսներն էլ կան միամիջ են։ Եթե ռուսները հավատում են Նիկոլի սիրո խոստովանությանը, ռուսներին էլ է հասնում։ Ինչ ասեմ։ Ուրեմն մենք
ականատես կլինենք Նիկոլ Նիպրիդացել 3 օպերացիա։ Օպերացիա։ Պարոն Շարմազանով, եւ կապված առաջիկա հանդիպումների հետ, հա, Հայաստան-Ադրբեջան տարբեր մակարդակներում Ժնևում է նախատեսում հանդիպումներ, արդյոք այս ամենի հետևանքով ունենալու ենք աշնանը խաղաղության պայմանագիր, թե ինչ որ կերպ հնարավոր է լինելու կասեցնել սա։ Հրան ջան, ինքը խաղաղության պայմանագիր չլինելու։ Ինքը լինելու է Հայաստանի ադրբեջանացման պայմանագիր, սա պետք է գիտակցենք։ Այսինքն սա կոլաբորացիոնիստական իշխանություն է։ Դուք կարող եք ինձ որևէ մեկը թեկուզ ասել, որ ինչ պայման ադրբեջանը ասել, սրանք չեն արել։ Ադրբեջանը ինչ պայման ասում, սրանք էլ ու կանում են։ Տավուշը տվեցին, Արցախը տվեցին, հայաթափեցին, ճիշտ է։ Հիմա ասում են համալրությունը փոխել։ Հիմա համալրությունն են փոխում։ Պարզապես Ալիևը, Նիկոլը Սոուս, Ալիևը, Տաբեր Սոուսյան, так ինձ մայ հարկ է։ Սա Հայաստանի ադրբեջանացման պայմանագիրն է, բայց սրանք էլ դեռ մենք պետք է ապացուցենք այդ ցավը տանը։ Հիմա Զատուլինի խոսքը լսել ես։ Ինքը որոշ բաներ վիճահարույց բաներ ասում, բայց բաներ կա որ ճիշտ է չէ, ասում, ասում, ռեստորաններով ուտել խմելու ուզում եք Նիկոլիզ ասածվեք։ Այսինքն մենք ուզում ենք մեր ազգ առավոտից լիք ու քեֆ ուրախության մեջ լինել։ Եթե մտեք քաղաքում ճակատարում, ուտում, խմում, կաֆեները լիքը, գինու պարատոն, ուտա, ռեստորաններ, սա քեֆ ուրախություն, ռուսը, ամերիկացին, չգիտեմ, ֆրանսիացին կամ էս փրկի, չինն էլ ուտեն։ Կողքից նայում են ընկեր ջան, եւ մեզ կհարգեն այն ժամանակ, երբ որ մենք արժանա, մենք 30 տարեխի են հարգել։ Այդտեղ մենք մեր հողի համար պայքարել ենք։ Մեր պետական շահ, դիվանագիտական մեկը ես, իմ ընկերները խորհրդանական դիվանագիտության բաներում դաշտում պահել են, կռիվ ենք տվել։ Իսկ հիմա կռիվ չես տալի։ Հիմա տրվում ենք, ախպեր ջան։ Տրվում ենք Թուրքիայի ու Ադրբեջանցիների միաժամանակ։ Ուզում ես քո երբեմնի դաշտակիցներն ու գործընկերները քեզ հարգեն։ Գուցե պատճառը նաև կյանքում հետերաներին հարգում են, այն տրասին կանողներին հարգում են, օգտագործում են դրանց։ Քաղաքական առումով էլ այդպես, ամեն մեկ իր աշայի համար օգտագործելու է, բայց այդ տղի շտատ ուշելու Հայաստանը։ Հայաստանը դարձրել են այս իշխանությունները, տորգի առարկա, առևտրի առարկա, ով իշկով շատ կտա։ Գուցե նաև պատճառն այն է, որ փողոցի շարժումը, ընդդիմությունը չի հստակեցնում, թե իրենց արտաքին վեկտորը որն է, իրենք ու ողողությամբ են գնում, ինչով են տարբերվում Նիկոլ Փաշինյանի առաջարկած օրակարգից։ Ընդդիմությունն ո՞վ է։ Ով որ Նիկոլին քննարկում ընդդիմությունն է, իմ համար ընդդիմություն չի։ Ով որ մի հատ հարցազրույց է տալի ընդդիմություն, հա։ Ու որ Նիկոլը գործից անում է, դառնում են ընդդիմադի դրանք ընդդիմությունը։ Ես պետք է հասկանա, ընդդիմությունն այն է, որ քաղաքական նորմալ գնահատական է տալի նախ եւ առաջ 18 թվականի իշխանապետությանը, պետական հեղաշրջմանը։ Իսկ դրանք, ովքեր որ ասում պետական հեղա 18 թիվը ճիշտ էր, բայց Նիկոլն էր սխալ ընտրված, իմ համար դրանք ընդդիմություն չեն։ Կարո՞ւմ է գծել կա 18 թվականը պետական պերևառոտը չէ, թե չէ, չարիք էր, թե չարիք չէր։ Իսկ դրանք, ովքեր որ մի հատ նախկինին են քննադատում, մի հատ էլ ներկային ձեռի հետ, դրանք իմ համար ընդդիմություն չեն։ Դրանք ընդդիմության ընդդիմություն են, որոնք սնկի նման աճում են։ Դրանք իմ համար Նիկոլից ավելի վատն են քաղաքական առումով։ Դրա համար պետք է բյուրեղացում լինի։ Ես միշտ էլ ասել եմ, իմ կարծիքը կարող է տես չոր պոպուլյար է, միգուցե ոչ իմ նաև բոլոր կուսակցական ընկերներն են կիսում, իմ կարծիքը հետևյալն է, Նիկոլի միակ այլ ընտրանքը նախկիններն են, նախկին 30 տարվա իշխանությունները, որոնք հաղթանակ են բերել, էտա։ Եթե նախկին ասելով մենակ դեմքերի նկատի ունեմ, մտածելակերպներ, կարող է նոր դեմքեր լինեն, բայց որոնք այդ նախկին արժեքային համակարգի ժառանգորդ են, ուրեմն նրանք են այլ ընտրանքը։ Ես Գարեգին Նժդյանի կյանքումս չեմ տեսել, բայց այդ արժեքների կարող եմ, ես այդ Նժդյան ուսմունքի կարող եմ համ, Աշոտ Նավասարդյան իմ կյանքում չեմ տեսել, բայց ես Աշոտ Նավասարդյանական արժեքների կարող եմ։ Պարտադիչի մարդ այդ ֆիզիկապես շփվեց, որ իր արժեքների, Վազգեն Սպարապետին չեմ տեսել, բայց այդ արժեքների կարող ունեմ, որտեղ այդ բոլորի հիմքում ընկած է անկախ Հայաստան, ազգային Հայաստան ու ինքնորոշված Արցախ։ Իսկ պետությունը, եթե ազգային նկարագիր չունի, այլ պետությունը գրոշի արժեք չունի, Նիկոլն ի՞նչ ա ուզում անի։ Ուզում ա մեր պետությունից ու արդեն անում ա ազգային նկարագիրը հանի, ամբողջական հայկականը հանի։ Սրանք եկել են հայապահպանություն որպես նպատակ անել են, ճիշտ ա թե չէ, կռիվ են տվել հայոց պատմության հետ, հայոց եկեղեցու պատմության հետ, աղանդավորներին են առաջ տվել, տրանսգենդերներին ազգային ժողովում տնգել, իսկ այրազը դիրեկտիվները տվել, պարոն Բոլտոնը 18 թվի աշտանը, պատմական կաղապարներից հրաժարվել։ Նիկոլ Փաշինյանն էլ անում է այն, ինչ որ նրան հրահանգել են 18 թվականի արևմուտքի և Թուրքիա իրակ ուրատորները, սա իմ տպավորությունն է, ուսանորություն չէ,
Իս բոլոր նրանք, ովքեր ուզում են սենց ապրեն, իրանց ադրբեջանացումը հաճույք է պատճառը, դե ինչ ասեմ, թող մեդալներ ստանան, պարգևներ ստանան, պրեմիաներ ստանան, բացի մանա, որ ոնց որ այն ժամանակ են Զենաբի երկրի տակ ծապ տվելու պարեկը, նույնը հիմա է անելու, մորթելով չի լինելու հիմա, հիմա ասիմիլյացիան ու ծացումը լինելու է երկու պարով, անիշվոր հիմա լինում, բայց վերջի վեց տարում, մենք վերջի վեց տարում հայնիկի մի մեծ հատված են կործրել, այդ թում նաև Արցախ, պատերազմ երկու պատերազմներ ժամանակ երկու պարով, 20-ի պատերազմից հետո 23-ին Արցախը հայաթափվում էր, Սարյանում մարդիկ կաֆեում գինի էին խմում, դուք հիմա ես, ես մի օր օտարերկրյա դեսպաններից մեկի հետ զրուցում էի, էլի Հայաստանի վիճակի մասին, Արցախի մասին, ինձ պարոն Շարմազան, ես էլ եմ դեմ, որ Արցախը դնի Ադրբեջանի կազմում, բայց դու հասարակությունից տենում ես, որ ես Արցախ կործրած կամ 100 հազարից ավել փախստական ունեցող հասարակություն, հա՞, ես էլ մեջը բոլորս հիվանդ ենք, մենք հիվանդ ենք բոլորս, հիվանդ, ոչ առողջ հասարակություն ենք մենք, մեզ սպանում են, մենք երջանկանում ենք, մեզ բռնաբարում են, մենք ուրախանում ենք, ու գնում ենք դեպի հետ, ու գնում ենք ընտրություն, այս ընտրությունը լինելի ծեծովա, ջարդովա, ոնց է, գնալու են ընտրեն, եթե հասարակության մեջ չկա ամոթի զգացում, որ որտեղ հայտնվում են Նիկոլ Փաշինյանն ու կամ այս կառավարության ներկայացուցիչները, իրանք պետք է տեղ իրանց մերժված համարեն, ուրեմն մեկ պրոբլեմների մեջ ենք, որպես հասարակություն, հիվանդ ենք, ուրեմն վաղը նույն ձև Ալևին ու Էրդողանին սրանք դիմավորել, բայց կյանքը ամեն գնով խաղաղությունն էր կյանքի նպատակը, այդ եռաբլուրները խի ստեղծեցին, խիք թող, այդ եռաբլուրը ինչի համար է, ծիծեռնակաբերդը ինչի համար է, Վազգեն Սարգսյանի արձանը բախի եք դրել, հարապա, եթե դուք Վազգենին դավաճանում եք, բա դուք դավաճանում եք, Նժդեի արձանը խի եք դրել, եթե Նժդեին դավաճանում եք, Արամ Մանուկյանի արձանը խի եք դրել, որ Արամ Մանուկյանին դավաճանում եք, կամ այդ Եռագույն դրոշը խի ազ եգրխտեն, եթե դուք դավաճանում եք, Եվրամիության դրոշը արդեն փռեցին, դե բայց դե Եվրամիության դրոշը այսօր ծիածանագույն դրոշներն էլ կտնգեն ու պարադները կանեն, դուք խոսքը ձեր մասին չի, սրանք էլ փողը կշպրտեն, մի քանի օկու լապը կշպրտեն, կուտեն, կապրեն, ասենք այ ուրիշ տստամուքներ ես կուշտը, այսա չկա, ամեն ինչ փչացել են, ոչ մտավորական են թողել, ոչ կա, ոչ մի բասա փչացել են, չկա, քֆուրներ, քֆուրտավորներ տարբեր տեղերի, զոմբիներ, սա զոմբ ես կոմից էլ, են կոմից էլ, են կոմից էլ, են կոմից էլ, բովանդակությունը շպրտել, ինձ դավում ազեր տալի, իրան ազեր տալի, քաոս տեղցի, սա կարավայելի քաոս է ինչ որ ինք անում է, որոդ է, երբ որ 1000 հոգի խոսում են, 1900 հոգին քֆուր է տալի, են 100 հոգու բովանդակային, թե կուս խիստ քնարածությունը չի երել, հիմա ես էլ հարցազրույցը տալիս եմ, մի քանի 1000 հոգի կնայի, ընդեմ մեկը 10 հատ քֆուր կտա կամ 5 հոգի, մեկը մեկին կապիտուլյան կասի, մեկը մեկին թալանչի կասի, մեկը մեկին ես կասի, մեկը մեկին ես կումերը նրամերը, ինչ ասես իրար կասեն, ինչ է դուզում, պետությունը Միրզոյան բայրամով հանդիպում ալնում, դրա մասին խոսալը փոխային հասարակություն հետ բանա, քննարկումա ով ու մեդալ տվեց, այդ ամեն երկրի պրոբլեմը, այդ ամեն երկրի պրոբլեմը, ովում գրկեց, ովում մեդալ տվեց, արա բայրամով Միրզոյան հանդիպում ամեր ճակատագրի, դրա մասին ոչ զրո, մի տոկոս իրանից ախոսում, 95% իրանից, կամ հեծանիվ ակշում, ավելի շատ հեծանիվի մասին են խոսում, կամ պետության խնդիրներից, այսա, մենք դարձել ենք շոուների, լայքերի, ֆեյքերի, գերի հասարակություն, սա ու շահ, սա պրոբլեմա, սա պրոբլեմա, ունես որ Նիկոլը գնաց է ցաղ վերանալու, մենք ամեն մեկս մեզնից անկախ ապրում ենք նիկոլիստական օրենքներով ու նիկոլիստմի մեջ, ու մեզ վրա կրում ենք այդ վատ կնիքը, պրոստը մի մասը հասկանում է իմ նման, մի մասը չի հասկանում, գլուխը կոխել է ճալամի նման հողի տակ, իրան չհասկանողի տեղա, չհասկացողի տեղա դնում, մեկ այլ մասն էլ հրանջան երջանիկ ապրում է իրանց զրա տալու, սա ինչ կապ ունի, կարի ինչ կապ ունի, եռագունելի թե կիսալուսինելի, ինչ տարբերություն, շնորհակալ եմ.